Իմ Վարդանյան, ֆինանսական համակարգի քննարկումների, բոլոր քննարկումների ժամանակ կարմիր թելով անցնում էր մեր մտահոգությունը կապիտալի շուկային, ոչ բանկային ֆինանսական հաստատությունների գործունեության վերաբերյալ։ Եվ մենք մշտապես նշել ենք կապիտալի շուկան, ֆոնդային շուկայի կարևորությունը։ Ակնհայտ է, որ ֆոնդային շուկան ակտիվացնելու մի քանի հիմնական խոչընդոտ կա։ Առաջինը լիկվիդայնության բացակայությունն է, որ մարդը ունի թուղթ, բայց այդ թուղթը ոչ ոք չի գնում։ Եվ մինորիտար փոքրամասնական բաժնետերերի իրավունքների խնդիրն է, որը սերտորեն շահկապակցված է լիկվիդայնության հետ։ Այնպես որ գաղափարը լավն է իհարկե, բայց ես ուզում հասկանամ հրատապության անհրաժեշտություն եւ ինչի ինքը չի քննարկվել պրոֆիլային հանձնաժողովում, մանավանդ հաշվի առնելով, որ դուք եք պրոֆիլային հանձնաժողովի, սա ֆինանսական շուկաների հետ կապված խնդիր է, էապես ազդելու է ֆինանսական շուկաների վրա, այսինքն ինքը առնվազն պետք է ֆինանսավարկային եւ բյուջետային հանձնաժողովում քննարկվեր։ Եվ երկրորդ հարցը թե կարելի է պարոն Արշակյան, արձագանքի ժամանակ էլի կարճ հարց է, բանան ենք ասում, ինքը մասնագիտական ընկերությունների, բրոկերային, դիլերային ընկերությունների, բաժնետիրական ընկերությունների հետ քննարկվել է, թե չէ, երբ եւ ինչ ֆորմատով, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան, սկսեմ երկրորդ հարցից, նախ որովհետեւ սա փոքր բաժնետերերի մասին է եւ նրանց իրավունքների պաշտպանությունը կարող եմ ասել, որ ոչ չի քննարկվել, որովհետեւ հիմնական բաժնետիրական ընկերությունների երբ փորձում ես կապել հետո խոշոր բաժնետերերն են հանդես գալիս, այսինքն որպես առաջին դեմք եւ սա դժվարություն է ստեղծում եւ իրավիճակը ես բացատրեցի, որ ակնհայտ խնդիր ունենք փոքր բաժնետերերի իրավունքների պաշտպանության մասով։ Ինչ վերաբերում է պրոֆիլային հանձնաժողովին, ապա ազգային ժողովը այն պատվիրակել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի քննարկմանը եւ ավելին ասեմ, սա արդեն գրեթե մեկ ամիս է կախված է ազգային ժողովի կայքում, պարոն Խաչատրյան, հետեւաբար չգիտեմ ինչպես ասեմ, այն հրապարակային է եղել, այսինքն մենք որևէ արձագանք նույնիսկ եթե փոքր բաժնետերերը հարցեր ունենային իրենց իրավունքների հետ կապված, որևէ արձագանք չի ստացել մինչ այժմ, որևէ հարց չենք ունեցել այս առումով։ արձագանք Հասկանում եմ, որ կապվում է գործադիր տնօրենի հետ, գործադիր տնօրենում լրիվ պատահաբար հանդես է դառնում մեծամասնության ներկայացուցիչն է, եթե որ սեփականատերը, բայց մենք խոսում ենք նաև լիկվիդայնության մասին եւ շուկայի մասնակիցները, պրոֆեսիոնալ մասնակիցները, թե բրոկերային ընկերությունները, թե դիլերները, թե մարքեթ մեյքերները, եթե այդպիսի իրականում գործունեություն ծավալում են, իրանք պետք է իրոք շահագրգռված լինեն։ Եվ հետեւաբար սենց կախել եւ ասել, դե եթե ուզենային կգրեին, ճիշտ չի, որովհետեւ մենք բազմաթիվ դեպքեր ենք ունեցել, որ շահագրգիռ կազմակերպություններ եւ նույնիսկ անհատներին կանչել են քննարկման։ Երկրորդ, ինչի ազգային ժողովը ուղարկել տնտեսական հարցերի հանձնաժողով, այդ հավանաբար պետք է խորհրդին այդ հարցը դուք բարձրացնեք, որտեղ կրկնում եմ, սա ֆինանսական շուկաների հետ կապված խնդիր է։ Սա կարող է բերի ներդրումներ, կարող է ներդրումները վանի եւ ինքը կարեւոր է, որ քննարկվեր հենց ֆինանսավարկային հանձնաժողովում։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, որովհետև բաժնետիրական օրենքի հետ է կապված դրա համար է, այսինքն այս մասով մենք հաճախ ենք ունենում հարցեր, թե ինչի այս բովանդակային հարցը չնայած այս օրենքի շրջանակումը պատվիրակվել է մյուս հանձնաժողով, բայց պարոն Խաչատրյան, ես ձեզ նաև մի բան եմ ուզում ասել կապիտալի շուկայի հետ կապված ձեր նախորդ անգամվա մեր քննարկումների ժամանակ կենտրոնական բանկի նախագահի թեկնածուի ընտրության ժամանակ դուք հարցեր էիք բարձրաձայնում, հետո երբ ես արձագանքում էի, դուք այստեղ չէիք ցավոք, բայց ես ուզում եմ ասել ընդհանուր կապիտալի շուկայի, այսպես ասած, զարգացման, այդ թվում ֆոնդային բորսայի հետ կապված մենք մեծ փաթեթ ունենք եւ քննարկումների փուլ է սկսված եւ ձեզ էլ հրավիրում եմ այդ քննարկումներին մասնակցելու, ավելին ասեմ, բոլոր այն բաները, որոնք դուք նախորդիվ հնչեցրել եք այդ ժամանակ, գրեթե բոլորի հետ մենք համակարծիք ենք, սենց ասեմ, որպեսզի պարզ լինի իրավիճակը եւ հետեւաբար այո ես համաձայն եմ ձեզ հետ եւ առաջարկում եմ հենց այդ քննարկումների փուլում էլ նաեւ այս հարցը եթե կունենա որևէ դիմադրություն կամ որևէ դիտարկումներ կունենան ձեր ասած այդ բրոկերային կազմակերպությունները հենց այդ ժամանակ էլ քննարկել։ Շնորհակալություն։